Հայաստանում քաղ բանտարկյալ ներթե ոչ, պետք է որոշեն մասնագիտացված հասարակական կազմակերպությունները եւ քաղաքական բանտարկյալները պետք է ազատ արձակվեն։ Որոնք են մասնագիտացված հասարակական կազմակերպությունները։ Եթե նկատի ունեք իրավապաշտպան կազմակերպություններին, Հայաստանի Հանրապետությունում կան գրանցված 5000 հասարակական կազմակերպություններ, որոնցից կեսից ավելի նպատակներում կանոնադրական խնդիրներում նշված է իրավունքի գերակայությունը, մարդու իրավունքները, ժողովրդավարությունը, որոնք են այդ մասնագիտացված կազմակերպությունները, եւ եթե այդ մասնագիտացված կազմակերպությունները իդեպ դրանցից ոմանք հայտարարել են, որ սասնածրերը եւս քաղաքական բանտարկյալներ են, նրանք արդեն ունեն այդ ցուցակները հրապարակած, եւ այս դեպքում ինչպես եք վարվելու, խնդրում եմ հստակեցնել, եւ երրորդ հարցը, երեք քաղաքական ուժեր այս պահի դրությամբ հայտարարել են, որ սատարում են ժողովրդի թեկնածուին։ Ես ուզում եմ մի հստակեցում։ Քաղաքական պատասխանատվությունը ձեր հաջողությունների ու անհաջողությունների համար, որ քաղաքական ուժերն են կրելու, այդ նույն քաղաքական ուժերը, թե ձեր քաղաքական հենարանը, քաղաքական պատասխանատուն, որոնք են, ովքեր են, կասեք։ Համեցեք, Պարոն Փաշինյան։ Տիկին Հովանեսյան, ես ուզում եմ հստակ լինել, որ տեսեք, երբ որ դուք ասում եք տեսակետը փոխվել է, խոսքը տեսակետի փոփոխության մասին չէ, որովհետև այն, թե ինչպես եմ ես քվեարկել այս կամ այն հարցին, դա այլևս անփոփոխելի է, այսինքն մենք չենք կարող հետ գնալ և փոխել դա, ոչ թե տեսակետն է փոխվել, այլ փոխվել է այն գործնական խնդիրը, որը առաջադրված է լուծելու համար։ Եվ այդ գործնական խնդիրը կոնկրետ կարգավիճակում, հնարավոր կարգավիճակում Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահերի սպասարկումն է։ Եթե դուք երկար ժամանակ կամ որոշ ժամանակ լինելով պետական պաշտոնյա, դուք ասեք, որ բոլոր և միշտ դեպքերով առաջնորդվել եք ձեր անձնական տեսակետներով և ձեր անձնական ընկալումներով, ես կարծում եմ դուք նման հայտարարություն չեք անի, որովհետև կան իրողություններ, որոնց հետ պետք է հաշվի նստել։ Անկախ նրանից, թե այդ իրողությունների որ հատվածի նկատմամբ ինչպիսին է ձեր անձնական մոտեցումը կամ ճաշակը։ Հիմա պետական գործիչ լինել չլինելու մասին, ես չեմ ուզում մեկնաբանել նախկինում կայացված որոշումները, որոնց վերաբերյալ ես տեսակետներ արդեն իսկ արտահայտել եմ։ Այսինքն դա ակադեմիական կամ պատմական բնույթի քննարկում է, որը պրակտիկ նշանակություն չունի, բայց ես կարող եմ ասել, որ վերջին մեկ ամսվա ընթացքում, ինչպես պարոն Հարությունյանի հարցին ի պատասխան ասացի, ես կարծում եմ, որ